2021 թվականի ապրիլին տեղի ունեցած դրամաշրջանառության ծավալներն են, ապրիլ ամսվա ընթացքում կատարված գործարքները 8.8 միլիոն հատով կամ 24%-ով ավել են 2019 թվականի ապրիլից, իսկ ուշադրություն դարձրեք, ոչ թե 20 թվականի հետ ենք համեմատում ապրիլը, որտեղ արդեն այդ լոկդաունի վիճակներ, այլ 19 թվականի հետ, իսկ դրանով արձանագրված շրջանառության ծավալները 130 միլիարդ դրամով կամ 26.6%-ով ավել են 2019 թվականից։ Իհարկե, այստեղ էլ որոշակի ազդեցություն ծավալի առումով գնաճը կունենա, բայց ուզում եմ ուշադրություն դարձնել, որ գործարքների թիվը 8.8 միլիոն հատով ավել է, և սա բավականին լավ և էական ցուցանիշ է, և կարծում եմ, որ այս ցուցանիշները վկայում են, որ տնտեսական մեր դինամիկան վերականգնման փուլում է։ Կարևոր եմ համարում նաև, որ Կենտրոնական բանկը հայտարարեց, որ ընթացքը, տնտեսական գործերի ընթացքը ավելի լավ է, քան կանխատեսվում էր նախկինում, և պետք է մենք անպայման այս տեմպը ոչ միայն պահենք, այլև ավելացնենք հնարավոր ամենալայն ծավալով։ Պարոն Հովհաննիսյան, ասվածի հետ կապված ինչ ունեք ավելացնելու։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, հավել եմ միայն, որ ապրիլ ամսվա արդյունքներով հավաքագրված եկամուտներով հանդերձ 4 ամիսների եկամուտները, հարկային հավաքագրումները կազմում են 513 միլիարդ դրամ, որը նախորդ տարվանից ավել է, համադրելի ցուցանիշներից ավել է 12.3 միլիարդ դրամով, իսկ 2019 թվականի 4 ամիսներից ավել է 46.5 միլիարդ դրամով։ Այստեղ մի փոքր համեմատություն են կարելի նաև 2021 թվականի 4 ամիսների և 2020 և 19 թվականի 4 ամիսների կատարված գործարքների և դրամաշրջանառության տվյալները, ցուցանիշները, և 4 ամիսների կտրվածքով 21 թվականը 2019 թվականից գործարքների քանակով ավել է 35.7 միլիարդ հատով, իսկ դրամաշրջանառության մասով 372 միլիարդ դրամով։ Կուզեմ տեղեկացնել նաև, որ 4 ամիսների ընթացքում բիզնեսին վերադարձված փոխհատուցման ենթակա գումարները կազմել են 54 միլիարդ դրամ, նախորդ տարի այն կազմել է 46.5 միլիարդ դրամ, իսկ 2019 թվականին 38.3 միլիարդ դրամ։ Շնորհակալություն։ Շատ լավ, այլ դիտարկումներ կան ասվածի վերաբերյալ, չկան։